Շնորհակալություն, հարգելի պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացնում եմ պետական կամ համայնքային կազմակերպությունների արտադպրոցական ծրագրեր իրականացնող մանկավարժական աշխատողների կամավոր ատեստավորման և Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից լրավճարի տրամադրման կարգը։ Հունվարի 12-ին մենք ձեր հետ կառավարության նիստին քննարկեցինք կրթության մասին օրենքում փոփոխությունները, որով նախատեսում էինք, որ արտադպրոցական հաստատություններում ատեստավորման գործընթացը հնարավոր կլինի իրականացնել։ Այսօր արդեն հաստատում ենք կարգը, օրենքում փոփոխությունները արված են, և այս կարգի հաստատումից հետո մեր արտադպրոցական հաստատությունների մանկավարժական աշխատողները ունենալու են հնարավորություն դիմելու կամավոր ատեստավորվելու և դրա արդյունքում նաև լրավճարներ ստանալու։ Ընդ որում նախատեսում ենք, որ առաջին փուլով կկարողանան դիմել երաժշտական և արվեստի դպրոցների դաշնամուրի և երաժշտության տեսության, որն իր մեջ երկու առարկա է պարունակում, սոլֆեջոյի և երաժշտական գրականության ուսուցիչները, ինչպես նաև մարզադպրոցների ազատ ոճի և հունահռոմեական ըմբշամարտի, սամբոյի և ձյուդոյի մարզաձևերի մարզիչները։ Նախատեսում ենք, որ համապատասխան արդյունք ցուցաբերելուց հետո, որը նվազագույնը 70%-ն է, 3 սանդղակով ֆիքսված լրավճարներ կլինեն, 70-ից 79% արդյունքի դեպքում կգործի 80,600 դրամ լրավճար, որը ներառում է հարկերը և տուրքերը, և դրանցից հետո մարդիկ կստանան 60,000 դրամ մաքուր լրավճար, 80-ից 89% արդյունք ցուցաբերելու դեպքում լրավճարը կկազմի 111,500 դրամ և հարկերը տուրքերը հանելուց հետո մարդիկ կստանան 80,000 դրամ, 90-ից 100% արդյունք ցուցաբերելու դեպքում լրավճարի չափը կլինի 138,300 դրամ, որը հարկերը հանելուց հետո կկազմի 100,000 դրամ և սա նույնպես էական ուրեմն ազդեցություն կունենա ոլորտում աշխատավարձերի բարձրացման համար, որովհետև, ինչպես գիտեք, ոլորտում գործող կազմակերպությունները զգալի չափով համայնքային են և աշխատավարձերը խիստ տարբեր են համայնքից համայնք, և ֆիքսված լրավճարների սկզբունքով մենք նաև փորձում ենք պետական քաղաքականությամբ ավելի համահարթ և համաչափ մոտեցման տանել նույն աշխատանքի համար վարձատրությունը։ Շատ կարևոր է, որ կարգով սահմանվում է, օրենքում էլ արդեն նախատեսել էինք, որ ատեստավորման կկարողանան մասնակցել նաև այն մարդիկ, որոնք այս պահին չեն աշխատում որևէ արտադպրոցական հաստատությունում, սակայն բավարարում են մանկավարժական աշխատողի համար սահմանված պահանջներին, ըստ այդմ նրանք կկարողանան դիմել, ատեստավորվել և արդեն դրանից հետո ունենալով հեռանկարը, որ 5 տարի ժամկետով ստանալու են լրավճար, նաև գնալ աշխատանքի անցնելու արտադպրոցական հաստատություններում։ Իհարկե առաջին փուլից հետո մենք կկազմակերպենք նաև հետագա գործընթացը, որին կունենան մասնակցելու հնարավորություն բոլոր մարզաձևերի և արվեստի բոլոր ուղղությունների մանկավարժները։ Ասեմ, որ նույնիսկ այս պարագայում մենք ընտրել ենք այն ուղղությունները, որոնք ավելի մեծ թվով շահառուներ ունեն, և այս պահին ոլորտում այս ուղղությամբ աշխատող մասնակիցների մոտավորապես 30%-ը կունենա հնարավորություն դիմելու, մասնակցելու և ատեստավորման արդյունքում նաև լրավճար ստանալու։ Դիմումների ընդունումը նախատեսում ենք սկսել մարտի 15-ից, դիմումները ընդունվելու են էլեկտրոնային եղանակով, ատեստավորումը կկազմակերպվի նախնական ժամանակացույցի համաձայն ապրիլի 29-ին և 30-ին, մենք պլանավորում ենք, որ մարտի 15-ին արդեն իսկ հասանելի կլինեն ուղեցույցերը, որոնցից պարզ կդառնա թեստերի կառուցվածքը, այն տրամաբանությունը, որով իրականացվելու է ատեստավորումը, և խրախուսում եմ մեր ոլորտի բոլոր աշխատակիցներին ակտիվորեն դիմել, մենք կտարած ենք հայտարարությունը, իրազեկման լայն աշխատանքներ կանենք, և կարծում եմ, որ սա շատ լավ հնարավորություն է, արտադպրոցական կրթության ոլորտում մենք չենք ունեցել նման նախադեպ, և շատ կուզեմ, որպեսզի բոլորը, ովքեր ունեն այդ հնարավորությունը, օգտվեն և ունենան ավելի լավ աշխատանքային պայմաններ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Անդրեսյան, իսկ ատեստավորման կարգը նոր պետք է հաստատենք, հրապարակենք, թե ունենք։ Ըստ էության, այսօր հենց այդ որոշումն ենք կայացնելու, պարոն Գրիգորյան, այսինքն ատեստավորման կարգը ամբողջությամբ նկարագրված է կառավարության որոշման նախագծում, մենք զուգահեռաբար իրականացրել ենք նաև թեստերի մշակման աշխատանքները, գնահատման թեստավորման կենտրոնը համապատասխան մասնագիտացված բուհերի հետ աշխատանք է արել այս ուղղությամբ, զուգահեռ ենք արել ամբողջ աշխատանքը, և մարտի 15-ին էլ կլինեն ուղեցույցները, որոնք
ոլորտում աշխատող մարդկանց կտան պատկերացում թեստերի առաջադրանքների նմուշների վերաբերյալ։ Իսկ այդ հավելումները մենք ուղղակի ենք վճարելու, թե համայնքի բյուջեների միջոցով համայնքային կառույցների համար։ Մենք ունենք նման նախադեպ, երբ որ պետական բյուջեից տրամադրել ենք ուրեմն համապատասխան աջակցություն մանկապարտեզներին եւ այդ ժամանակ տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարության հետ գտել էինք համապատասխան ֆինանսավորման եղանակը, այս ձևով էլ կարծում եմ, որ մարզպետարանների միջոցով կկարողանանք համապատասխան գործընթացը կազմակերպել։ Այսինքն մենք նպատակայնության հետ կապված որևէ կասկած չունենք, նպատակային կօգտագործվեն այս միջոցները։ Միանշանակ, պարոն Գրիգորյան, ավելին ասեմ, մենք նախաձեռնել ենք ոլորտում տեղեկատվական համակարգի ստեղծումը, որը մեզ թույլ է տալու նաև շատ ավելի թափանցիկ անել այս գործընթացը։ Ես նշեցի, որ դիմումները ընդունվելու են էլեկտրոնային եղանակով, մենք այս աշխատանքն էլ արել ենք կարճ ժամկետներում, մոտ մեկ ամսում մշակվել է համապատասխան էլեկտրոնային համակարգը, որը հնարավորություն է տալիս առցանց իրականացնել աշխատանքները, եւ հիմա աշխատանքները շարունակելու ենք, որ ամբողջական տեղեկատվական համակարգ ունենանք, եւ դա թույլ է տալու, որպեսզի հաստատությունների եւ աշխատակիցների մասով որևէ ուրեմն ռիսկեր չմնան։ Վերջի հարցը, բայց ատեստավորման գործընթացը մենք առցանց չենք կարող անել։ Մենք հիմա նման պատկերացում ունենք ուսուցիչների կամավոր ատեստավորման պրոցեսում, որը սկսել ենք ավելի վաղ, ունենք նման էլեկտրոնային համակարգ, որով առցանց թեստավորումը կազմակերպում ենք, այս պահին դա իրականացնում ենք տնորենների հավաստագրման գործընթացի համար, եւ սկզբունքորեն դա կիրառելի է նաեւ ատեստավորման պրոցեսում, այստեղ կարիք ունենք լրացուցիչ աշխատանք անելու էլեկտրոնային շտեմարանների ձևավորման ուղղությամբ, պարոն Գրիգորյան, որպեսզի յուրաքանչյուր առարկայի յուրաքանչյուր ուղությամբ ունենանք բավարարչական չափով առաջադրանքներ էլեկտրոնային եղանակով գեներացվող թեստեր ունենալու եւ այդ որակական ուրեմն արդյունքը ապահովելու համար այդ առաջադրանքները տրված են։ Ես կարծում եմ ուսուցիչների մասով մենք միջև տարեվերջ կունենանք բավարար բազաներ, որ մեզ թույլ կտան գնալ էլեկտրոնային եղանակի, այստեղ քանի որ նոր ենք սկսում ու շատ սպეციფიկ են ուղությունները, բովանդակային աշխատանքը տանելուց հետո կարծում եմ, որ այդ նույն տրամաբանությամբ պիտի կազմակերպենք։ Շատ լավ, խնդրեմ, հարգելի գործընկերներ, կան հարցեր առաջ։ Համեցեք դիկինան ես, դուք ձեզ հարց ունեք տալու։ Հարց չունեմ, ուղղակի ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել, որ այսօր օրակարգում ներառված է եւս մի կարեւոր հարց, չզեկուցվող հարցերի շարքում՝ նախադպրոցական կրթության մասին օրենքում լրացումներ, փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագծի մասին է խոսքը, որով մենք նախադպրոցական կրթության ոլորտում նաեւ ներառականության գործընթացն ենք շատ ավելի ամուր հիմքերի վրա դնում, եւ սա նշանակում է, որ նախադպրոցական կրթությունը դարձնում ենք ավելի հասանելի մեր բոլոր երեխաների համար, որը կառավարության ծրագրի կարևոր թիրախներից էր։ Հիշեցնեմ, որ այս տարվա սեպտեմբերից մենք պետական բյուջեից ֆինանսավորում ենք կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների նախադպրոցական կրթությունը, եւ այս օրենսդրական փոփոխությամբ հստակեցնում ենք այն բոլոր ծառայությունները, որ պիտի հասանելի լինեն նախադպրոցական կրթության տարիքի երեխաներին բոլոր բնակավայրերում, եւ նաեւ այն բոլոր փոփոխություններն ենք իրականացնում, որ նաև հաշմանդամության ուրեմն ոլորտում բարեփոխումներից բխող փոփոխություններ են, խելամիտ հարմարեցումների նպատակային տրամադրվող գումարների մասին, եւ ուզեցի ուղղակի բարձրաձայնել, որ այս կարևոր փոփոխությունը նույնպես այսօր ներառված է օրակարգում։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն, Տիկին Անդրեսյան, լավավոր նշեցիք, դա էլ է շատ կարևոր։ Խնդրեմ, հարցի հետ կապված առաջարկում եմ հաստատենք կառավարության որոշումը, ովքեր են դեմ, պարոն Ավինյան, համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան, իրականում այս որոշման երևի ամենամեծ շահառուն Երևան քաղաքի սպորտ դպրոցներն ու երաժշտական դպրոցներն են, եւ շատ շնորհակալություն այս որոշման համար, Տիկին Անդրեասյան։ Ես մի ուղում անեմ իմ նախորդ խոսքում,
նախորդ խոսքում ասեցի, որ երկու տարի է մեր ժամկետը նախնական մետրոյի կայարանի սխալմունք է եղել, 4 տարի է, մի քիչ խելամիտ էլ չէր էլի, 2 տարի։ Տիկին Անդրեասյան, այնուամենայնիվ ռազմավարությունը այդ ուղղությունների ավելացման մենք ունենք ինչ ժամկետներում, որ մասնագիտություններն են ավելանալու, և արդյոք սա նաև մենք ունենք նմանատիպ ծրագիր նախակրթական համակարգում ատեստավորման, և ժամկետները նույնպես կարծում եմ բոլորին հետաքրքիր կլինեն։ Շնորհակալություն, պարոն Ավինյան, մենք կարծում ենք, առավելագույն ժամկետը հետևյալն է, որ մյուս տարվանից գործընթացին կկարողանան մասնակցել բոլոր ուղղությունների, նկատն են բոլոր մարզաձևերի և արվեստի ոլորտում էլ բոլոր ուղղությունների մանկավարժական աշխատողները, բայց մենք պիտի փորձենք նաև հասկանալ առաջին փուլի արդյունքները ամփոփելով ըստ հնարավորության տարվա երկրորդ կեսին ևս մեկ փուլով այլ ուղղությունների համար կազմակերպելու հնարավորությունը, սա նույնպես քննարկում ենք, և դա կախված կլինի առաջին փուլի արդյունքների ամփոփումից։ Ես իմ խոսքում չնշեցի, հստակեցնեմ, որ ապրիլին ատեստավորումը կլինի, մայիսից արդեն մարդիկ կստանան լրավճարները, որը կհաշվարկվի նաև ապրիլի համար։ Եվ ըստ էության մյուս տարվանից դա հասանելի կլինի արվեստի, գեղարվեստի, երաժշտական դպրոցների, մանկապատանեկան ստեղծագործության կենտրոնների և մարզադպրոցների բոլոր մանկավարժական աշխատողներին։ Ինչ վերաբերում է նախադպրոցական հաստատություններին, մենք նախորդ տարի արել ենք օրենսդրական փոփոխություն, որով դրել ենք հավելավճարի սկզբունքը, և կարծում եմ, որ մարտից նախադպրոցական հաստատությունների աշխատակիցները նույնպես կկարողանան դիմել, այնտեղ դա տեղի ունենալու տարակարգի տրամադրման սկզբունքով, հաշվի առնելով իրենց աշխատանքի առանձնահատկությունները, 30-50% հավելավճար ենք նախատեսել, և ինչը կարևոր է, ուզում եմ շեշտել, թե արտադպրոցական հաստատությունների, թե նախադպրոցական հաստատությունների համար այս լրավճարները և հավելավճարները տրամադրվում են պետական բյուջեից, այսինքն սա լինում է հավելյալ աջակցություն ոլորտին, քանի որ ոլորտը հիմնականում համայնքային ենթակայությամբ է գործում և այդպես էլ պիտի լինի, սակայն սա խրախուսելու է նաև ոլորտում որակական փոփոխությունները։ Շատ լավ, ստայտեմ առաջարկում եմ որոշում ընդունենք, դեմ չկա, որոշում ընդունվեց, տիկին Անդրեասյան, շնորհակալ եմ։ Հաջորդ հարցը, հարց համար 22